Evet, yes, zavallanım. Sorunum hem hala fayın da proti yerek yemek tasaranım. Asıl yes kapatmam imtan masin. Metanı kam horanotum. Yes kuhat nenca senyak. Yes yura senyak. Yes logaran. Sa meratanikin nikadnem. Այստեղ իմ դասերանն է, ես այստեղ դաս եմ անում։ Իսկ շախմատի սեղանը։ Իսկ այստեղ, ուղղակի եթե կուզենք, կարանք խաղանք։ Եվ այստեղ իմ մոտ կա լիքը դարակներ, որ կարան իմ գրքերը մեջը դնեմ։ Ու այստեղ կա դարակ։ Սա իմ եղբորը սենյակն է, այստեղ իմ մեծ խաղալիքներն են, իսկ այստեղ իմ բուջուտ խաղալիքներն են, ու իմ նկարը եւ բուջինքը։ Որն է քո մաղճակալը։ Սա իմ մաղճակալն է, սա իմ եղբոր մաղճակալն է, սա մեր շկաֆն է, որտեղ մենք տնում ենք այստեղ շորերը, այստեղ ես իմ քսվելիքները։ Շատ լավ, սիրում ես դու քո տունը։ Շատ։ Սա մեր խորանոցն է, մենք այստեղ հաց ենք ուտում, նաև մենք այստեղ ունենք դիվան, բազմոց և հեռուստացույց, կարենք այստեղ այսենց պարկենք, ու սենց միացնենք մուլտիկներենք։ Շատ լավ։ Սա մեր սառնարանն է, սառնարանի վրա տարբեր երկրներից մագնիսներ են, մենք որ գնում ենք ինչ-որ երկիր, միած մագնիստ ենք բերում մետ երկրից։ Վերջ այսօրվա համար այս քանը ցտեսություն։